Վանաձորի Չուխաջյան 9 շենքի բակում հավաքված բնակիչները դժգոհում են խմելու ջրից։ Սակայն սա Վանաձորի միակ թաղամասը չի, որտեղ խմելու ջրի խնդիրը ամենաանհանգստացնողներից է։ Մարդիկ օրերով ջուր չեն ստանում, ոչ մի պաշտոնական հայտարարություն չի արվում, գոնե չեն տեղեկացնում, որ խնդիր կա, եւ մոտավոր ժամկետ թե երբ այն կվերացվի։ Իսկ եթե մի քանի ժամ էլ ջուր են ստանում, ապա կասկածելի բաղադրությամբ։ Կեղտոտ ջուր ա գալիս։ Տեսանելի կեղտոտ, էլ չեմ ասում, եթե քիմիական բաղադրությունը որոշեն, ես չգիտեմ, որքանով ա վնասակար առողջության համար։ Ասում էին, որ մաքրման կայան չկա, սարքավորումներ համապատասխան չկա։ Տարիներ շարունակ բնակիչներն են հարմարվել ջրի գրաֆիկին, նույնիսկ աշխատանքն են հարմարեցրել։ Համբերությամբ սպասել, որ գերմանական ծրագրով Վանաձորը վերջապես կունենա շուրջօրյա ջրամատակարարում, բայց գերմանական ծրագրին հաջորդեց ֆրանսիականը, իսկ Վանաձորում բնակիչները զավեշտով միմյանց աչքալույս են տալիս, ձեր փողոցն ասֆալտապատել են, ուրեմն շուտով վիոլա ջուրը կսկսի խողովակաշար անցկացնել։ Տարիներ շարունակ հույսով ապրել ենք, որ ունենալու ենք մշտական ջրամատակարարում։ Հերթական անգամ խոստումներից հետո անցյալ տարի, մոտավոր եմ ասում, այս ժամանակները սկսեցին այս աշխատանքը թաղամասի վերին մասերից, հորատումներ անելով, գիտեք ինչն է վիրավորականը, որ սպասեցին այս 30 տարվա մեջ առաջին անգամ ասֆալտապատում արվեց այդ փողոցներում, երկու հիմնական գլխավոր փողոցներում, նոր իրանք հիշեցին, որ երևի մեր մոտ դա դրվածք է, որ ասֆալտապատումից հետո սկսեն քանդել։ Եկան հերթական անգամ քանդեցին, խողովակաշարերը դրեցին, նույնը մեր բոլոր թաղամասերում, շենքերի հայատներում կա այս նույն վիճակը։ Վիոլան հետևողականորեն շարունակում է քանդել Վանաձորի փողոցները, շարքից դուրս եկած խողովակներից էլ անխնահոսող ջրերը ողողում են քաղաքի փողոցները, իսկ բնակիչներն այլ ընտրանք չունենալով հարմարվում են իրավիճակին։ Քանդեցին շուրջօրյա դարձնելու համար, նոր ջրագծեր դրեցին, ու մինչև հիմա մենք տարին լրացել է, ձմեռը կունենակ, գարունը կունենակ, եկել է ամառը, դեռ մենք չունենք այդ հիմնական ջուրը։ Խմելու ջրի խնդիրներին էլ գումարվում են ջրահեռացման ու կոյուղագծերի խցանումների խնդիրները։ Ռուզաննա Սարգսյանն առաջին հարկի բնակիչ է, հարցին թորնիկի հետ գյուղ է ուղարկել, քանի որ գարշահոտն անտանելի է իր տանը։ Այդ ձմեռը թունավորվել եմ այդ հոտից, այդ հոտին ես քնել եմ ձմեռը, պատուհան չեմ կարեցի բացի։ Ռուզաննան տարբեր դռներ է ծեծել, իր հետևողականության արդյունքում իբր ժամանակավոր լուծումներ են տվել, բայց խնդիրն ավելի լուրջ է։ Եթե մի հատ լավ երկրաշարժնի, կարոպքի պես է շենքը կնստի, ֆունդամենտ չկա, տակը հիմք չկա, լրիվ այդ կեղտաջրերն են։ Վանաձորցիները շարունակում են պարտաճանաչ վճարումներ անելու, համբերատար սպասել, որ մի օր էլ շուրջօրյա ջուրն իրենց տուն կհասնի, իսկ ծորակից առանց անհանգստանալու հնարավոր կլինի ջուր խմել։ Իսկ վիոլաջրին ուղված մեր հարցադրումները և հեռախոսազանգերը անպատասխան են մնում։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։